Սեպտեմբերի 10-ին Ռուսաստանի և Նոր Նախիջևանի Հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանը Ռուսաստանի Դաշնության Ուլյանովսկ քաղաքում օծեց նոր կառուցվող եկեղեցու հիմքը։ Աղոթատունը կառուցվում է տեղի հայ համայնքի ջանքերով և զբաղեցնում է ավելի քան 200 քառակուսի մետր տարածք։ Մինչ արարողությունը Միտրոպոլիտ Անաստասիի հրավերով սրբազան հայրը եղավ Կիրիլ Պատրիարքի ձեռամբ վերջերս վերաուծված ռուսական եկեղեցական համալիրում։ Շրջայցից հետո տեղ ունեցավ սիրոճաշ, ապա հոգևոր դասը մեկնեց Մոսկովյան պողոտա, որտեղ և կատարվեց հիմնարկիքի արարողությունը։ Եզրաս սրբազանի հանդիսապետությամբ եկեղեցականները նախ գինով ու ջրով լվացին, ապա սրբալույս մյուրոնով ոցեցին 16 հիմնակարերը՝ հանուն առաքյալների, ավետարանիչների և Սուրբ Գրիգոր լուսավորչի։ Սրբագործված այս վեմերի վրա շուտով կբարձրանա աղոթատունը, որնի շուրջը կհավաքի Ուլյանովսկում կայք հաստատած շուրջ 10,000 հայի, կկազմակերպի նրանց հոգևոր կյանքը և ազգային ինքնության պահպանման երաշխիք կդառնամ։ Եկեղեցու շինարարությունը նախատեսվում է ավարտել 2019 թվականին։ Հայկական եկեղեցաշինական ավանդույթներով կառուցվող միագմբեթ աղոթատունը կարող է տեղավորել շուրջ 200 մարդում։ Օծումից հետո Տեր Գևոր Քահանա Վարդանյանը կատարեց առաջին մկրտությունը։ Արարողությանը ներկային Ուլյանովսկի նահանգապետ Սերգեյ Մորոզովը, քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, ռուս հոգևորականներ, Միտրոպոլիտ Անաստասիի առաջնորդությամբ, հայ համայնքի անդամներ, բարերարներ։ Արարողության ավարտին Եզրաս սրբազանը օրհնության խոսք ասաց, հույս հայտնելով, որ այսօրը իբրև հոգևոր զարթոնքի սկիզբ, պատմական կդառնա Ուլյանովսկ քաղաքի հայության համար։